սա իրական պատմություն է։ Խաչատուրյան քույրերի մասին պատմող նոր վավերագրական ֆիլմի վերնագիրն է։ Ֆիլմը նկարահանել է ռուսական հեռուստալիքներից մեկը։ Ֆիլմում բացի քույրերից խոսում են բոլորը, նրանց մայրը, հորաքույրները, եղբայրը։ Շատ շոգ օր էր, մինչև սպանությունը ես նրանց տանն էի, եղբայրս շատ տխուր էր։ Ասում էր, ինձ ընդհանրապես չեն լսում, երեք շաբաթ տանը չեմ եղել, գիտես այստեղ ինչեր են արել։ Վերջ, նրանց ուղարկելու եմ մոր մոտ։ Ես բարձրացա վերև, արյան ծովեր, նրան ուղղակի կտրատել էին, այնքան ուժեղ, այնքան դաժան, որ բարերով հնարավոր չէ նկարագրել։ Ֆիլմում հոր քույրերը պատմում են, թե ինչպես են 88-ին Բաքվի կոտորածներից ու ադրբեջանցիների հալածանքներից հետո փախել Մոսկվա, որպեսզի հետո էլ մեկնեն Միացյալ Նահանգներ, բայց մեկնումը չի ստացվել ու մնացել են Մոսկվայում։ Երբ աղջիկների մոր հետ ծանոթացանք, նա արդեն հղի էր, մենք ուրախացանք, քանի որ Միխայելն արդեն 37 տարեկան էր։ Он хотел каждый год, чтобы я рожалась. На ամեն տարի ուզում էր, որ ես հղի անամ, որ տնից դուրս չգամ, ոչ մեկի հետ չշփվեմ։ Հորակույները չեն հավատում, որ իրենց եղբայրը վատ է վերաբերվել, առավել ևս սեռական ոտնձգություն է արել աղջիկների հանդեպ։ Мой отец бьёт меня и всю семью с детства. Հայրս մեր ամբողջ ընտանիքին միշտ ծեծել է, նույնիսկ սեռական ակտ է եղել ոչ մեկ անգամ։ Մայրս չգիտեր, վախեցնում էր, որ չպատմեմ։ Անգելինայի ցուցմունքից է, կա նաև ձայնագրություն, որտեղ հայրը սեռական բռնության սպառնալիքներ է անում իր աղջիկներին։ Հետաքննությունը պարզել է, որ Անգելինան հանցագործության կատարման պահին ամեղսունակ է եղել, Քրիստինայի ձեռքին եղել է գազային բալոն, Անգելինան հարվածներ է հասցրել մուրճով, Մարիան դանակով, քույրերը դեռ ազատության մեջ են, իրար հետ շփվել չեն կարող, ինտերնետից օգտվել նույնպես։ Հեռախոսով խոսել կարող են միայն իրավապահների ու փաստաբանների հետ։ Աղջիկները կարող են ճաղերի հետևում հայտնվել 20 տարով։ Մանուիրի Ջամը լրատվական։